Այս ֆորմատով անդառնում է։ Որովհետև քաղաքական ոչ մի բան չկա դրա մեջ, դրա համար անդառնում է։ Ինչ եք սիրում ուտել, Մոտավորապես։ Տիկին Վարդանյան, վերջին օրերին քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները ակտիվ այն թեզն են շրջանառում, որ իրենք մեծամասնություն են լինելու, ընդդիմությունը նույնիսկ միասնական ջանքերով չի կարող իրենց հաղթել։ Ինչու՞ չի կարող հաղթել։ Այդքան թույլ է ձեր վիճակը։ Նախ, եթե ԿՊ-ի հայտարարությունների վրա ենք հիմնվում, մենք պիտի որ անհանգստանալու որևէ բան չունենանք, որտեղ ԿՊ-ի հայտարարությունների 90%-ը վերջում կեղծ է դուրս գալիս, 180 աստիճան հակառակ պատկեր է լինում, իրենց նախընտրական խոստումները նայեք, բայց ես եկեք այլ տեսակետից մեկնաբանեմ։ Ես նախ կտրուկ դեմ եմ այդ ռեժիմը խոճապի մեջ է, այդպիսի որևէ ձևակերպման, մենք գործ ունենք իսկապես բռնատիրական, ավտորիտար մեթոդներով գործող իշխանության հետ։ Բայց եթե ընդդիմությունը չունի վարկանիշ, որևէ սպառնալիք իրենց չի ներկայացնում, 0% հեղինակություն ունի, իրենք ինչի են անդադար ընդդիմությունից խոսում։ Ինչն է իրանց անհանգստացնում, 0 ազդեցություն ունեցող ուժերի մասին այդքան նվիրում են ժամանակի մեծ մասը, ճեպազրույցների, հայտարարությունների մեծ մասը, եթե իրենք անհանգստանալու բան չունեն, մեծամասնությունն էլ չանցեմ սահմանադրական մեծամասնություն են վերցնում, սա նման է այն ուժի վարքագծին, որը սահմանադրական, այսինքն 70% է գնում վերցնի։ Եթե 70% են վերցնում, Գյումրու սցենարից օրինակ ինչի են վախենում։ Գյումրու սցենար չի կարող լինել, եթե իրենք 70% եք խափում, դեմից չեք ասում, որ միավորվելու եք եւ դեմից ասում եմ միավորվելու է անդիմությունը։ Դեմից ասում եմ միավորվելու է։ Քոչարյան Սամվել Կարապետյան միավորվելու է։ Ընդդիմությունը, այսինքն ընդդիմությունը ոչ մի գաղտնի բան սցենարներ չի խաղարկում, շատ պարզ ելակետից ենք ելնում, ասում ենք հետևյալը։ Այս պահին որևէ ուժ չունի մեծամասնություն եւ չի կարող միայնակ այս իրավիճակը փոխել։ Ակնհայտ է, որ ինչ որ պահի ուժերը պիտի համագործակցեն։ Ես չեմ խոսում կոալիցիայի մասին, կոնկրետ ձևի մասին չեմ խոսում, ասում եմ, որ մի քանի ուժի համագործակցությունը անհրաժեշտ լինելու իրավիճակը փոխելու։ Ում շուրջ կլինի, ժողովուրդ ջան, այն սցենարն էլ, որ ձեզ փորձում են վախեցնել, որ դուք կքվեարկեք մեկին, մյուսը կգա իշխանություն, սուտ են ասում։ Բնականաբար կոնսոլիդացիան ու կոալիցիան կամ համագործակցությունը պիտի լինի այն ուժի շուրջ, ում դուք ամենաշատը ձայն եք տվել։ Ամբողջ իրականությունը, ամբողջ զարգացումները որոշում եք դուք։ Ձայն կտակ որևէ ուժի 50+, որևէ համագործակցության կարիք չի լինի։ Որևէ համագործակցության կարիք չի լինի, դա որոշում է ժողովուրդը։ Հիմա գալով ԿՊ-ին ու այս բանի նարատիվներին, որ ուզում են ներշնչել, սա ինքնավստահ ուժի պահվածք չի, ինքնավստահ ուժը ամբողջ օրը չի սպառնում իր ժողովրդին պատերազմով, չի սպառնում, որ ընդդիմադիրները կգան իշխանություն կվերցնեն, ու ինքնավստահ ուժը այսպիսի ցայտնոտնի մեջ ընկած, ինչ ասել է ու ինչ անգամ ինքը չի ասել, հիմա իրականություն չի դարձնում։ Ես մի հատ պարզ բան ասեմ, էլի, ԿՊ-ն 2 օր առաջ հայտարարեց, որ Հայաստան խմբակցության այն նախաձեռնությունը, որ մենք խորհրդարան էինք բերել, թոշակների ինդեքսավորումը, իրենք վերցնում են անում են։ Այս ինքնավստահ ուժի պահվածքը, այսինքն 70% ունեն ու չգիտեն էլ ինչ ծրագիր անեն, որ բանը ավելանա։ Այս է հարցը, սա ինքնավստահ ուժի պահվածք չի, տեսեք, որ այս ափալ-թափալ խոստումները, այդ նաև ոչ իրենց խոստումները կատարելը չի վկայում նրա մասին, որ իրենք ունեն սահմանադրական մեծամասնություն, ընդհանրապես մեծամասնություն, եւ մի նախադասություն ասեմ եւ կշարունակեք, իրենք 7 տարի, 8 տարի ասում են, որ պատմության աղբանոցն են նետել, օգոստոսի 8-ից հետո էլ խոսելու բան չունեն, ինչպես տեսնում եք, կանք նարատիվները մեր հանրությանը ներկայացնում ենք ու հանրությունն է որոշում, ԿՊ-ն չի որոշում։ Վարդանյան, այսինքն արդեն ընդդիմադիր ուժերի մեջ կա այդ պայմանավորվածությունը, որ ով ավելի շատ ձայն հավաքի, բայց այդ քվեն լինի 50+1-ից քիչ, բայց այդ օրինակ 3-ից լինի առավելը, մյուս երկուսը պետք է համախմբվեն նրա շուրջ։ Կա արդեն երկուսի մասին չխոսեցի, հարգելի Նարեկ, ես պայմանավորվածությունների մասին չասի, ես պարզ տրամաբանության մասին խոսեցի։ Դրա մասին խոսել է նաև երկրորդ նախագահը իր ասուլիսում, ու շատ ուղիղ, ես անկեղծ եմ ասում։ Ես պայմանավորվածության մասին չեմ խոսել, չեմ ասել, դա չեմ էլ ակնարկներ, ես տրամաբանությունն եմ ասում։ Կա թե ոչ պայմանավորվածություն։ Չէ, ես ասում եմ, որևէ պայմանավորվածություն չկա, ես տրամաբանությունն եմ ասում, եւ ավելին եմ ասում, ավելի պարզ բան եմ ասում։ Եթե ժողովուրդը կգնա որևէ ընդդիմադիրի կտա 50+1,
կամ թույլ կտա իր տված ձանով ձևավորել մեծամասնություն, որևէ պայմանավորվածության կարիք չի լինի, այսինքն սիրելի քաղաքացիներ, դուք եք որոշում, նախընտրած ուժ ունեք, իրենց տվեք այնքան ձայն, որ եթե չեք ուզում համագործակցային իշխանություն լինի, որ այդ համագործակցության կարիքն էլ չունի։ Ես տրամաբանության մասին եմ խոսում, այս բան պայմանավորվածությունների առումով այնա դաշտում ինչ հրապարակվել է, այսինքն դաշինքներն եք տեսնել, որ ձևավորվում են կամ ձևավորման փուլում են կամ արդեն ձևավորվել են, այլ պայմանավորվածության մասին չեմ ասում։ Տիկին Վարդանյան, տեսեք, ամերիկյան հարցումների է իշխանությունը, հղումանում եւ ասում է, որ ձեր դաշինքը հազիվ 4% հավաքի խորհրդարան անցնելու եք, խորհրդարան անցնելու շանսեր չունեք, դուք այդպիսի այսինքն տեսել եք ժողովրդի մեջ նման վերաբերում ձեր ուժի հանդեպ, որ խորհրդարան էլ գուցե չանցնեք։ Լավ, եթե մեր դաշինքը խորհրդարան չի անցնելու, ինչի են անհանգիստ։ Պիտի ուրախանային, չէ՞ հիմա։ Ինչն է խնդիրը իրենց դեպքում։ Եթե չենք անցնելու, դա մենք պիտի հիմա այդ մտահոգվեինք, դեպրեսիայի մեջ լինեինք այդ առումով, որը մենք չենք, եւ իրենք պիտի որ մեզ չանադառնային ընդհանրապես, եթե իրենց ունեցած հավաստի տվյալներով, ոչ թե իրենց վճարած, որ դա ցույց տան ռոպագանդա անեն եւ այդպիսով փորձեն հանրային կարծիքի վրա ազդել, այդ արդյունքներով, եթե մենք չենք անցնում, ուրեմն իրենք հանգիստ կարող են ել մեզ ընդհանրապես չանադառնալ։ Խոսում են իրենք ոչ թե անհանգստանում են, վախենում են, այլ խոսում են, որ չխաբեք ժողովրդին, իրենք այդպես են խաբում։ Նա խաբելու ծովով ԿՊ-ն թող չխոսի, ես հիշեցնեմ 21 թվականի նախընտրական ծրագիրը։ Գիտեք, հիմա խոսում են խաղաղություն ենք խոսք տալու, այս մի ծրագիրն ենք առաջարկելու։ Ժողովուրդ ջան, 21-ին որ ձեզ առաջարկեցին, քանի տոկոս արեցին դրա։ Հիշում եք, որ Շուշիի ու Հադրութի դեօկուպացիա էին ձեզ խոստանում։ Այսինքն ինչ է փոխը, որ 21-ին խոստացել են, արել են հարություն աստիճան հակառակը, հիմա պիտի էլի նույն բանը խոշոր հաշվով 21-ին լինել է, ինչ է խաղաղություն խոստանում, անեն նույնն է։ Իսկ 21-ից հետո քանի հարձակում ու պատերազմ ա եղել, դրա մասին ընդհանրապես լռում եմ։ Այսինքն մենք գործ ունենք պաթոլոգիկ սուտախոս ուժի հետ։ Հիմա այս ուժի հայտարարությունները, ես ասում եմ, ուզում եմ ասել, ես կարող եմ պատասխանել, բանի մասին խոսել, մեր մարզային հանդիպումների գնում ենք, ինչպես են մարդիկ դիմավորում, ու դա մեր հարազատները չեն, բեմադրված չի, իշխանական ռեսուրս չի, ֆեյքերի պոակ չի, բայց ավելի տրամաբանական բան եմ հանդիպում են ֆեյք են։ Ես տրամաբան ասեցի, ես ասի ֆեյքերի պոակ եւ բայց ավելի տրամաբանական բան եմ առաջարկում։ Եթե ընդդիմադիրները անցողիկ շեմ հաղթարող խնդիր ունեն, 4%-ը դաշինքների համար անցողիկ չի։ ԿՊ-ն պիտի որ անհանգստանալու կարիք չունենա, ընդհանրապես քարոզարշավել չաներ։ Բայց այս ԿՊ-ի պահվածքը քարոզարշավից շուտ քարոզարշավ անելը, ամբողջ իշխանական ռեսուրսները կենտրոնացնելը մենակ թե վերընտրվենք պատերազմի ժամանակ քարոզարշավ անելը չի վկայում նրա մասին, որ իրենք ճիշտ այդ հարցումներն են։ Եթե իրենք չընտրվեն, պատերազմ եք բերելու ձեր 004։ Հեսա դրան անդրադառնամ սուտ են ասում, նախ չէ, սուտ են ասում, ավտոբուսներով ու այսպես չեն գնացել, հա, ինչ որ հանդիպումներ ունեցել են, ոչ, նախընտրական լոգոյով եւ այն լոգոյով, որով գնալու են ընտրության ու բրենդավորված ավտոբուսներով չեն գնացել, դա քարոզարշավին հատուկ բան է, տրամաբանություն է, ոչ, մի քանի ամիս առաջ ասում էին, որ թոշակները չեն կարող ինդեքսավորել եւ դրա կարիքը չկա եւ ասում էին, որ կարիքը չկա բարձրացնելու, որտեղ ապահովագրություն եք ներդրել, հիմա են դա անում, ոչ, ամբողջությամբ նախընտրական տրամաբանության մեջ են եւ եթե ելի եմ ասում աղետալի է մյուս ընդդիմադիր ուժերի վիճակ, իրենք անհանգստանալու կարիք չունեն, այս ինչի են բան ու գործ թողած, այսինքն դուք հասկանում եք տարածաշրջանը եռում է իրենց արտաքին հետախուզական ծառայությունը զեկույց է տալիս, որ Իրանի վրա հարձակման դեպքում խաղաղությունը տարածաշրջանում վտանգվելու է ու Հայաստանի համար ռիսկերը ավելանալու են, բոլոր մեր պետական պաշտոնյաները անվտանգայինից ուժայիններից մինչև արտաքին գործերի նախարարության ավտոբուսի մեջ քարոզարշավ են անում։ Այսինքն այդքան, չէ, անվտանգության խորհրդի նիստ կարող են անել, այդ ժամանակ կարող են անել հաջորդ օրը, այսինքն բանը կսպասի, իր տարածաշրջանում պայթյունը կսպասի, մենք կսպասենք քարոզարշավ անենք, վաղ մենք անվտանգության ցավում եք Տիկին Վարդանյան, որ ամբողջ տարածաշրջանում պատերազմ է, իսկ Հայաստանը դուրս է մնացել դրանից, կասեին քպական։ Ես Հայաստանում եմ ապրում, չեմ կարող ցավել, ես կարող եմ ուրախանալ, բայց ես ջայլամ չեմ եւ ջայլամային քաղաքականությանը դեմ եմ, որ գլուխներս մտցնենք ավազի մեջ եւ եթե ոչ մի բան չենք տեսնում, նշանակում է ոչ մի բան չկա։ Պարզ մարդկային, ես ասում եմ ընդդիմադիրը չէ, իրենց թող ինձ հողում չանեն։ Քրիստինե Գրիգորյանը իրենց պաշտոնյանը թե չէ։ Իրենք են նշանակել թե չէ։ Քրիստինե Գրիգորյանի ղեկավարած կառույցը զեկույց է հրապարակել։ Ես չեմ գրել դա իմ տողերը չեն։ Գրել է Իրանի վրա հարձակման դեպքում
խաղաղությունը տարածաշրջանում վտանգվում է։ Հիմա թող Քրիստինե Գրիգորյանին եթե հարցեր ունեն, թող ասես սխալ զեկույց ես գրել, չափազանցրել ես, սպառնալիք ես հանդիսանում էր խաղաղության օրակարգին, դու չես տիրապետում իրավիճակին, դու չգիտես ինչ ես անում, թող ասեն դա է ուզում ասեի, ռուսի շպիոն ես, հիբրիդային սպառնալիք ես, Քրիստինե Գրիգորյանին հասկանում եք, ես Քրիստինե Գրիգորյանին եմ հղում տալիս, ուրիշ ոչ ոքի չեմ բանանում։ Այստեղ հարց կար Վարդանյան, իհարկե դուք բոլոր հարցերը կարող եք տալ, ես ոչ միտեղ չեմ գնալու, բայց այստեղ հարց կար 004-ից եւ այսօր նորից հողում տվեցին ձեր 004 շրջապերականին եւ ասեցին, որ դրանով դուք պատերազմ եք ուզում, իսկ իրենք խաղաղության կողմնակից են։ Հայաստանում պատերազմ թե խաղաղություն բանավեճ չկա, որովհետեւ երկրորդ կողմը այդ բանավեճի գոյություն չունի, չկա ուժ, որ ասում է պատերազմ, եւ եթե Հայաստանում կա մի ղեկավար, որի օրոք պատերազմ չի եղել, դա եղել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը եւ Դաշնակցությունը այդ ժամանակ նաեւ իշխանության։ Հիմա ես չգիտեմ ոնց կարող է մի ուժ, որի օրոք ամենաշատ հարձակումները եւ պատերազմներն են եղել Հայաստանի վրա խոսել խաղաղությունից ու իրենց հորինած փաստաթղթին հղում անելով ինչ որ բան ապացուցել, բայց գիտեք, այս բանը նարատիվը, եթե մենք չլինենք, ինչ էր ասում Գևորգ Պապայանը, արհեստական բանականություն էլ չլինի, իսկ երեխաները կժպտան, եթե ԿՊ-ն չլինի, իսկ արև կծակի, եթե ԿՊ-ն չլինի, հաց ու ջուր կլինի աշխարհի վրա, եթե ԿՊ-ն չլինի, թե ամբողջը տանելու են իրաց հետ։ ԿՊ-ից առաջ կյանք չկար, որ ԿՊ-ից հետո չլինի։ Ի վերջո, Նիկոլ Փաշինյանով կյանքը ոչ սկսվում է, ոչ ավարտվում է։ Ես գիտեմ, որ Գևորգ Պապայանի համար գուցե այդպես է ու ԿՊ-ականների, բայց կներեք, Նիկոլ Փաշինյանից հետո կյանք կա։ Նիկոլ Փաշինյանից հետո կյանք կա, արև կա, խաղաղություն կա եւ 004 շրջաբերականի մասին էլ չգիտեմ որքան բան անենք, այն շրջաբերականը, որոնք իրենք հղում են անում, գոյություն չունի, գոյություն այն շրջաբերական այն բովանդակություն, որին հղում են անում, դա ներքին շրջանառության փաստաթուղթ է, Ռուբեն Ռուբինյանին մենք հրավիրել ենք տեսնելու, չգիտեմ Զադիերշկան ինչու ունի, որ չգիտեմ, իսկ ներքին կուսակցության որևէ ներքին շրջանառության փաստաթուղթ հրապարակելուց առաջ, եկեք ես համաձայնեմ, Նիկոլ Փաշինյանը իր ԲԴԽ նախագահին գրած SMS-ը եւ Սահմանադրական մարմնի անդամներին գրած SMS-ները հրապարակի եւ WhatsApp-ի նամակները, մենք մեր շրջաբերականները, մենք խնդիր չունենք, ուղղակի հարց է առաջանում, ինչի դաշնակցությունը գրած է, եթե Ռուսաստանը գա եւ Արցախում գերիշխանություն, մենք ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանն էլ 35 շրջաբերական դաշնակցությունը 004 միած չի, ամբողջ բանը դա եւ ոչ ԿՊՆ-ն բովանդակությանը, որին հղում է անում, այդպիսի բովանդակություն գոյություն չունի։ Մենք այնքան պարկեշտ ենք ուղղակի, որ հաճեն 004 շրջաբերական ունենք, բայց այդ ինչ որ ԿՊՆ ասում է, տեղից են բոլոր հարցերը։ Բայց ով ասաց իրաց ձեռքն անկել։ Այսինքն այն ինչ որ բան, այն ինչ ես ասում եմ այդպիսի փաստաթուղթ չկա, սլիվ է կարել։ ԿՊ-ի Civic-ի պատվալում գրվել է, հրապարակվել է, լավ, բան ունի, գրասենյակում, բալկոնում, պատվալը վատ բան չի, պատվալը վատ բան չի, նկուղը վատ բան չի։ Տիկին Վարդանյան, երբ ասում եք, որ հաղթելու ենք եւ այլն, ինչ ենք անելու։ ԿՊ-ն, որ այսպես այս վերջին ինչ-որ սոցհարցումների Civic-ը նկուղ չունի, շտկում։ Սոցհարցումների են հղում անելու եւ միանշանակ հաղթելու են այս թեզը։ Սա օրինակ շատ քաղաքացիների մոտ այսպես ապաթիա է ստեղծում, որ մեկը գնանք ընտրության, ինչի գնանք, իրենք ասում են հաղթելու են։ Սա նշանակում է, որ ԿՊ-ին ձեռնտու է քիչ մասնակցություն, ինչպես Գյումրիում եղավ, հիշում ենք, որ ասում էին մեր նախատեսածից շատ եկան, դրանով մենք պարտեցին։ Այս թեզը, այդ հոգեբանական ճնշումը ունի եւ արդյոք սա կարող է ազդեցություն ունենալ մարտավարական այս Բնականաբար, եթե ուզում են այնպեսի տպավորություն թողնել, որ ինչ լինի մենք հաղթելու ենք, սիրելի քաղաքացիներ, դա ուղիղ ձեզ ասում է, որ ձեր մասնակցությունը ոչինչ չի որոշելու, արդեն որոշված է եւ ամբողջ իմաստը այն է, որ քիչ մասնակցության դեպքում ԿՊ-ն վարչական ռեսուրսների կիրառմամբ իր զանգվածը մոբիլիզացնելով կարողանա ապահովել ցանկալի արդյունք։ Գյումրի այս սցենարը, որ ասում են մենք Գյումրի թույլ չենք տալու, ես ուզում եմ հասկանալ, ԿՊ-ն չի բողոքարկել Գյումրու ընտրության արդյունքները։ Ինչ է թույլ չեն տալու։ Թույլ չեն տալու Գյումրիում ինչ է տեղ ունեցել։ Տարբեր տեխնացուների մասնակցությամբ ապահովել է ավելի շատ քաղաքացիների մասնակցություն ընտրություններին, տեղի ունեցել հետընտրական համագործակցություն, իշխանափոխություն է տեղի ունեցել Գյումրիում։ Ինչը թույլ չեն տալու։ Մարդկանց բան գնալ ընտրատեղամասեր, համագործակցություն, ինչը Գյումրիում ինչ անօրինական բան է տեղի ունեցել, որ թույլ չեն տալու։ Այդ ինչն են սպառնում։ Ասում են Մարտուն Գրիգորյանի ընտրողը, որ իմանար Մարտուն Գրիգորյանը գնալու էր Քոչարյանական Ռոբերտ բանին Վարդան Ղուկասյանին ընտրեր ձեռը կտրեին Մարտուն Գրիգորյանին քվե չէր տա, քպականներն են ասում։ Մարտուն Գրիգորյանի ընտրողը երկու օր հետո իմացավ որևէ մեկը ձեռը կտրել է։
որևէ մեկը կտրեր որինչ։ որպես բողոքի նշան Մարտուն Գրիգորյանին գնացել է, որ ձեր բանալ է հրապարակային դժգոհություն ցույց դե հիմա եկեք Կիկոսի մահը բանանենք, եթե այսպես լիներ, այնպես կլիներ, վերջը հրապարակային գործընթացը տեղի ունեցել ու համագործակցություն, ժողովուրդ ջան, ժողովրդավարության տարերից մեկն է քաղաքական ուժերի համագործակցությունը։ Եթե չեք ուզում, որ որևէ ուժի հետ համագործակցի, նրան տվեք այնքան ձայն, որ անհրաժեշտ չլինի համագործակցության։ Եթե այդքան ձայն որևէ մեկը չունի, բնականաբար պիտի համագործակցի, որ կարողանա կամ իշխանություն ձևավորի, կամ իշխանություն փոփոխի։ Հիմա էս է հարցը, ընդդիմությունը շատ ուղիղ ասում է, այո, կամ ընդդիմության մենք ուզում ենք փոխփոխվի այս իրավիճակը, կամ ընդդիմության ուժերից որևէ մեկին տվեք 50+1, եթե ոչ, այո, այդ ուժերը իրար հետ համագործակցելու են 3 ուժ կլինի 4, ես չգիտեմ, ես չեմ որոշում։ Բնականաբար, բայց եթե չէ, ես չեմ որոշում, ասում եմ ընդդիմադիր ուժերը, որոնք անցնեն։ Օրինակ ներողություն, չէ, մի րոպե, այդ ուժերն են օրինակ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժը, Գագիկ Ծառուկյանի հետ Նոյան Տապանը, հա, եւ Սամվել Կարապետյանի ուժը Հայաստանը։ Ես այդ 3-ը դուք ասացիք, ես ոչ 3-ով սահմանափակվում եմ, ոչ 4-ը կլինեն, 5-ը կլինեն, ես ասում եմ բոլոր ընդդիմադիր ուժերը, ովքեր, այսինքն ասում եմ, որ իրենց համար առաջնային նպատակը իրավիճակի փոփոխությունն է։ Ես այդ եթե իմ անձնական կարծիքն եք հարցնում, այդտեղ ում հետ է պետք համագործակցել, թե չէ, ում հետ, որ նպատակների մեջ կա նույնականություն։ Ես ֆակտորի եթերում եմ ասել Հայկ Մարությանը կլինի, իր հետ է պետք համագործակցել։ Եթե Հայկ Մարությանը չի համագործակցի ու իրենից կախված, պայմանական Հայկ Մարությանը որևէ ուժ չի համագործակցի ու իրենից կախված իշխանություն չի փոխվի, այդ դրա պատասխանատվությունը ինքը պիտի ասի։ Տիկին Վարդանյան, դուք անդադ ասում եք ժողովուրդը քվենտա, ժողովրդավարություն ընտրություն, իսկ հիմա 1998-ից մինչև 2008 ընտրություններին մասնակցած քաղաքացիների հոգեկաններ աշխարհում ամեն դեպքում մի բան կատարվում է, երբ որ լսում են Քոչարյանի թիմից կարևորում են իրենց քվետալու, չտալու, որտեղ այդ թվականներին գիտեն ինչպես են ընտրությունները եղել, ինչպես են լցոնումներ եղել, ինչպես են ծեծվել քաղաքացիները նախագահականի դիմաց, երբ որ հիմա երաբլրում են ծեծվում, դա է տարբերությունը։ Այսինքն եթե հիմա ծեծվում են, օքեյ էր, որ ձեր քաղաքական ղեկավարի ես ասում եմ, չեք դրանով հակադարձում, փոխանակ դուք հիմա պարզաբան եք, ասեք ինչի են ծեծվել Քոչարյանի օրոք, ասում եք Փաշինյանի օրոք են ծեծվում։ Նախ Հայաստանում ընտրությունների կեղծման մասին, իսկ բացի Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից մի հատ միջազգային զեկույց տվեք, ասենք օրինակ տվեք ԵԽԽՎ-ին, տվեք որևէ բան, որ այս դիտորդական առաքելությունը միջազգային, որը ասել է Հայաստանում ընտրությունները կեղծված են, տեղի են ունեցել այնպիսի խախտումներ, որոնք ազդել են ընտրությունների վրա, ուրա մի հատ հղում կանեք, ես էլ կարդամ, ծանոթանամ եւ կարդամ, ծանոթանամ ու հասկանամ։ Տվել են այն նույն գնահատականները, ինչ որ տալիս են հիմա։ Մի քայլ առաջ էր, խախտումներ եղել են, բայց դրանք ընտրությունների արդյունքների վրա չեն ազդել։ Մի վարքյան ես հարցին պատասխանեմ։ Մեր սահմանադրական դատարանը ասում էր, որ պետք է 1 տարի անց Քոչարյանի նախագահական ընտրություններից 1 տարի անց պետք է վստահության հանրաքվե արի եւ բանի տեղ չգրեցին սդեին։ Եթե նախկինում 2018-ից առաջ Հայաստանում եղել է որևէ արատավոր երևույթ, որևէ։ Եթե դա խախտում է քրեական օրենսգիրքը, հիմա մենք պիտի տեսնենք այդ մարդկանց նստած դատա վճիրով նստած, ոչ թե հայտարարություններ։ Ես դուք եք պնդում անում հանցագործության մասին։ Ես նման պնդում չեմ անում։ Ես եթե պնդում անեի, դուք դժգոհ եք, որ Քոչարյանը հիմա նստած չի։ Ես նման պնդում չարեցի, նայեք ջան, դուք ասում եք եղել են հանցագործություններ, այտենց վստահ դեմքի արտահայտության փաստով որպես։ Ես ասում եմ, եթե այդ փաստերը կան, պիտի հիմա այդքվա իշխանությունը շատ շահագրգռված է, չէ՞։ Նախագահական դիմաց 2003-ին մարդ են ծեծել։ Այսինքն հիմա ինչ պիտի անեմ ես դրա հետ, եթե եղել է այդ դեպքում, ես էլ ասում եմ։ Ինչ հիմա նախագահը դրա համար պիտի նստի, եթե պիտի նստի, մեր քրեական օրենսգիրքը դա նախատեսում է, թող նստի, ով էր բանանում։ Հիմա իր նկատմամբ այդպիսի քրեական գործ կա։ Ես էլ խանգարում եմ, խոչընդոտում եմ արդարադատության կայացմանը։ Ես էլ դա եմ խոչընդոտում, այսինքն հիմա ինչն է ինձ ուղված կամ երկրորդ նախագահային ուղված հարցը։ Ասում եմ, եթե ձեր կողմից մեղադրանքներ կան, իշխանության հարցը եւ մեղադրանքը չեք կարողանում իրարից ձեր կողմից իշխանության կողմից եթե մեղադրանքներ կան մուրժնել է ձեռը իրենց մեղնել է իրենց ձեռքը դա բանով էր SMS-ով էլ դատախազն Չագուճը նրա ձեռքն է դուք ինչու միկրոֆոն չունեք սիրով ես ձեր հարցին կպատասխանեմ կարիք չկա նկատի ունեմ չէ նկատի ունեմ որ լսենք իրար հիմա դատախազն էլ Նիկոլ Փաշինյանի օգնականն է ուզում ասեմ վստահ խնդիր չկա արդարադատություն իրականացնելու եթե նախկինում որևէ օրենքի խախտում է եղել
այս մարդիկ եկել են ամեն ինչը փոխելու։ Փոխվեց։ Եթե փաթեթավորումը հիմա փոխվել է, մենք ուզում ենք փաթեթավորումը փոխվի, կոռուպցիայի փաթեթավորումն է փոխվել, մի քիչ ավելի ցիվիլ է, հա լայվեր կան, Հայաստանի 30 տարվա պատմությունը, եթե ավելի կոնցեպտուալ եք ուզում, այո, զարգացման պատմություն է, 92-ին ավելի վատ է եղել, քան 93-ին, 94-ին ավելի վատ է եղել, քան 93-ին, 2017-ին ավելի լավ է եղել, քան 95-ին, 18-ին ավելի լավ է եղել, քան 17-ին, ու դա բնական զարգացման ճանապարհ է, այսինքն մենք համացանց ունենք, դա Նիկոլ Փաշինյանի շնորհքն է։ Չէ, պետությունը իր ճանապարհը գնալով անցնում է, կայանում է, եւ այդ ճանապարհը պետք է խթանել, ոչ թե պետք է արգելակել։ Ամբողջ հարցը դա է։ Հիմա եթե նախկինում հանցագործություններ են եղել, այս նախկիններն են արել եւ այլն, 8-րդ տարին է հավակնում են լինել ամենաշատ պաշտոնավարած իշխանությունը։ Ով պիտի պատժի։ Իրենք են հայտարարել այդ բոլոր հանցագործությունների մասին։ Ինչու չեն պատժի, այսինքն ես եւ դուք լրագրողներով պիտի նստենք հիմա ճապազրույցի ընթացքում ու այդ վերդիկները կայացնենք, հանցագործություն 25 տարի, բան, ՑՄԱ, գնդակահարություն 36 տարի կամ մենք ենք այս ֆորմատով պիտի բանանանք։ Նաև անվստահություն հայտնելու գործընթացի հետ կապված, հա, կրկին վարչապետի տեխնացուն Դավիթ Համբարձումյանը հայտարարությամբ է հանդես եկել, կոչ է անում, որպեսզի միավորվեք, ասում է հապաղելու ժամանակ չկա, փողոցային պայքար որ սկսվի։ Այս մասով քննարկում եղել է եւ պատասխանը, որովհետեւ դուք կմիանա արդյոք ստորագրությունները դրել եք, շատ ինչ պիտի կապարկեվում։ Հայաստան խմբակցությունը վաղուց միացել է, ես որևէ ավելացնելու բան չունեմ, եթե մեր գոլեգաները ունեն կոնկրետ առաջարկ, կոնկրետ նորություն, կարող են գալ խոսել մեր նախկին հայտարարություններին։ Ես այդտեղ որևէ կոնկրետ նորություն չեմ տեսել, թե որևէ կոնկրետ առաջարկ։ Եթե որևէ կոնկրետություն լինի, մենք կհայտնենք, մենք դիրքորոշում որևէ անդիմադիր։ Ինչ կոնկրետություն է, քանիսին եք փողոցին դուրս, քանիսին։ Ասում եմ, որ համաձայն եք, միայն օրը չգիտեք, եթե իմանաք դուրս կգաք։ Ես ասում եմ, եթե մեր գոլեգաները ունեն որևէ կոնկրետ ծրագիր, սիրով պատրաստ ենք ամեն կերպ օժանդակել։ Գործողություններով Նիկոլ Փաշինյանին հեռացնել, դա իր է։ Ես կարող դեմ լինել են շարժման այն ուժի ներկայացումով այս տարիներին փորձերը ձեռնարկել է։ Ես ասում եմ, եթե կոնկրետություն կա ու տրամաբանություն կա, եթե այդ առաջարկը պիտի հնչի, նամակը ուղղված ՀԿ գործադիր մարմնին, ճիշտն ասած, այդ բանին ես չեմ, էլի տեղ որևէ կոնկրետություն չեմ տեսել։ Ոչ, եւ որևէ։ Մենք հիմա կենտրոնացած ենք այն օրակարգի վրա, որը հայտարարել ենք։ Մենք շփվում ենք մեր քաղաքացիների հետ, պատրաստվում ենք, ուժերը մոբիլիզացնում ենք այն օրակարգը, որը կա հիմա։ Եթե մեր ընդդիմադիր գործընկերները, ովքեր պատասխանատվությունն են ստանձնել, ունեն առաջարկ եւ ունեն գործողությունների պլան, միշտ, ինչպես միշտ, այնպես էլ հիմա պատրաստ ենք քննարկել։ Տիկին Վարդանյան վստահեցնում է, որ քպականներ, Տիկին Վարդանյան ասում են, որ շատ քպականներ, օրինակ երեք Հայկ Մամեջանյանը ակնարկում էր, որ շատ քպականներ պատրաստ են։ Չեմ կարող մեկնաբանել, դա նաև հաշվում էր 4 ամիս առաջ, չեմ կարող մեկնաբանել, եթե իրենք նորություն ունեն, շատ լավ է, միայն ողջունելի է, շատ լավ կլինի, միայն ողջունելի է, որևէ ես միայն կարող եմ ասել Հայաստան խմբակցությունը սեպտեմբերին էր միացել։ Այդտեղ ոչ մի բան չի փոխվել։ Տիկին Վարդանյան, շնորհակալություն։ Տիկին Վարդանյան, ասացիք, որ շրջում եք մարզերով, հանդիպում եք ձեր ընտրողների հետ, ես էլ եմ հետևում Հայ հեղափոխական դաշնակցության Facebook-յան էջին, նաև ձեր պատգամավորների էջերում հրապարակվող նյութերին։ Հետաքրքիր է Տիկին Վարդանյան, այդ դուք ասացիք, որ քաղաքացիական պայմանագիրը նախընտրական իր ծրագրում խոստանում է Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա, սակայն ստեց եւ չդեօկուպացրեց։ Ձեր հանդիպումների ընթացքում մարզերի բնակիչները բարձրացնում են Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիայի հարցը, Արցախը հետ բերելու հարցը, Արցախ վերադառնալու հարցը, տրամադրությունները խնդրում եմ փոխանցել։ Արցախայերի իրավունքների մասին բնականաբար հարցերը բարձրացնում են, բնականաբար հարցեր ուղղում են եւ դժգոհություններ ու մեր պատգամավորները այստեղ նաեւ ուղղում են կառավարության ներկայացուցիչներին եւ իսկ ԿՊ-ի չկատարած խոստումների համար մեզ դժվար։ Ես ասեցի, պատասխանեցի։ Մեզնից մեր պահանջմունք կա հասարակության։ Դա ԿՊ-ի նախընտրական խոստումն եղավ, ես հիշեցնեմ։ Մեզնից հիմա մեր քաղաքացիների մի ստվար զանգված, մենք հիշեցնեմ, որ գործ ունենք հիմա հայաթափված, օկուպացված Արցախի հետ ամբողջությամբ։ Մեզնից հիմա այո մեր քաղաքացիների մի ստվար զանգված, հարցնում է ինչպես եք պաշտպանելու Արցախայերի իրավունքները, ինչպես եք բանակցությունների սեղանին դրանք արտացոլելու եւ մենք ուղիղ պատասխանում ենք, որ Արցախայերի Արցախ հավաքական վերադարձի իրավունքը մեր օրակարգում է։ Իսկ դեօկուպացիայի մասով Ես դեօկուպացիայի ինչպես եք պատկերացնում, որպես քաղաքական
Ես դեօկուպացիայի մասին խոսեցի, ես ասացի նման ծրագիր ունենք։ Ես ասացի նման ծրագիր ունենք։ Ես ասացի նման շատ լավ։ Հիմա որովհետեւ բանից խառը զրույցից մի վերնագիր չգնա, Դաշնակցությունը չի պատկերացնում Արցախի դեօկուպացիան, շատ ուղիղ պատասխանեմ։ 21-ին, երբ որ Արցախը օկուպացված ու հայաթափված չէր, այլ բանի մասին ենք մենք խոսում։ 2023 թվականին, երբ գործող իշխանությունների գործողությունների ուղիղ հետևանքով Արցախում հայ չի ապրում, մեր համար, մեր սրտերում, մեր հոգիներում Արցախը բնականաբար հայկական է, մեր ժառանգության ու ինքնության մի մասն է, բայց մենք մեր քաղաքացիներին ԿՊ-ի պես խաբել չենք պատրաստում։ Ոչ, մենք չենք ասում, որ գալու ենք հաջորդ տարի ազատագրենք Արցախը, գալու ենք պատերազմ հրահարենք, եթե դու ինձնից դա եք ուզում լսել։ Մենք այս իրավիճակում հաշվի առնելով ինչ իրավիճակ է, աշխարհաքաղաքական ինչ իրավիճակ է, որ օրակարգը կարող է գտնել աջակցություն։ Մենք ասում ենք դրա համար, ոչ թե պոպուլիստական, ինձ տպավորություն է, թե Նիկոլ Փաշինյանը հարցում անի, բնակության մի ստվար զանգված ասի Արցախի դեօկուպացիան պահանջում, Նիկոլ Փաշինյանը կկանգնի, կասի Արցախը Հայաստան է ու վերջ։ Մենք դա չենք անի, կապ չունի քանի տոկոսը նման կասի։ Մենք հիմա խոսում ենք արցախահայերի Արցախ հավաքական վերադարձի իրավունքի պաշտպանության մասին, որտեղ դա ենք իրատեսական տեսնում, դա է այս իրավիճակի բանակցություններով նորմալ բանակցող ունենալով դրանից սկսելով եւ հիմա այն հարցը ինչի արդիվ հավաքվել էինք Հայաստանի Ընտրական համակարգի ուսումնասիրության կենտրոնը հարցում է անցկացրել հեռախոսային քաղաքացիների շրջանում եւ ըստ այդ հարցումների Հայաստան Դաշինքը ստացել է 3.3%, այնինչ 21-ին ստացել էր ընտրողների 21% կվեն, իսկ մարդիկ միայն 3.3%-ն է ասել, որ եթե ընտրություն լինի, ձեզ կընտրի, սա ինչպես կմեկնաբանեք։ Նախ չգիտեմ ինչ հարցման եք հողում անում, հիմա ընտրություններից առաջ դաշտ տարբեր հարցումներ նետում են տարբեր թվերով, արդեն մեկ խճճվում ես էլ գոնե մի քիչ հետևողականություն դրսևորեն։ Մենք իհարկե շատ ուղիղ ասեմ, դողում ենք մեզ տված ամեն քվեի համար, պատասխանատվություն ենք զգում եւ այդ ամեն քվե ոչ միայն ուզում ենք վերականգնենք, ուզում ենք ավելացնել։ Ես հարցումը չգիտեմ ում եք հղումանում, ինչքան է հավաստելություն եւ այլն, բայց ելի եմ կրկնում, եթե պատկերը դա է, մեզ անադառնալու կարիք ընդհանրապես չկա իշխող ուժի կողմից։ Ես չեմ կարծում, որ դա իրականությունը արտահայտող պատկեր է, բնականաբար փոփոխություններ ընդդիմադիր դաշտում վստահաբար եղել են, բայց այնպես չի, որ վստահաբար ի վնաս ընդդիմադիր դաշտի, որովհետև այս տարիների ընթացքում ընդդիմության գործողությունների արդյունքում, գործող իշխանության գործողությունների հետևանքով ահռելի մեծ տոկոս է կազմում այս իշխանության քաղաքականությունից դժգոհողների տոկոսը։ Հիմա դա ոնց կկարողանանք կապիտալիզացնել, բնականաբար կախված է մեր աշխատանքից։ Առաջին նախագահի հայտարարությունը արդյոք քննարկել եք դուք նկատի ունեմ կուսակցությունով, որովհետև առաջարկ էր արվում մեկ ճակատով հանդես գալ, բայց կարծես թե ընդդիմության մեջ չկա այդ ընկալումը, մեկ ճակատով հանդես գալ, Սամվել Կարապետյանի շուրջ համախմբվել, ասում են, որ այսպես ազգը կարող է փրկվել։ Ինչ դուք ինչ կասեք այս առումով, արդյոք քննարկում եղել է եւ հնարավոր տարբերակ է։ Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը պատասխանեց այդ հարցին իր Facebook-յան էջով, անդրադառնալով գրառմանը, միանշանակ համաձայն ենք եւ ուրախ ենք, որ առաջին նախագահն էլ է հիմա արդեն արձանագրում, որ իսկապես ազգի փրկության հարց է, եթե տեսել եք նախկին 7 տարիների մեր խոսույթը իսկապես դա է եղել 2020-ից հետո հատկապես, եթե մարտավարության հարցում կարծես կա մարտավարական մոտեցումների տարբերություններ, մենք վստահություն չունենք, որ ամենաարդյունավետ տարբերակը բոլոր ուժերը մեկ ցանկով, մեկ առաջնորդությամբ գնալն է, մենք կարծում ենք, որ ամենակարևոր խնդիրը, որ ընդդիմադիր դաշտը պիտի լուծի հնարավորինս շատ քաղաքացիների ընտրության մասնակցելիության ապահովումն է եւ դրա համար այն գործընթացը, որ հիմա տեղի ունենում, նկատի ունենք դա խոշոր բլոկների ձևավորումը, դա մտածում ենք, որ կարող է լինել արդյունավետ ճանապարհ, որը թույլ կտա ցանկացած ուժի իր թիրախային լսարանին ներկայացնել իր առաջարկը, այդպիսով մոբիլիզացնել, ստանալ աջակցություն։ Եթե ես չեմ ուզում որևէ ընդդիմադիր ուժի բանը մեկնաբանել, ընդհանուր համախմբվածությունը լավ կարող է լինել, բայց դա նախ իրատեսականության խնդիր ունի, երկրորդը եթե խոսում ենք այնպիսի միավորման մասին, ավելի ուղիղ եւ պարզ ասեմ, եթե Գյումրիում Վարդան Ղուկասյանը, Մարտուն Գրիգորյանը եւ մյուս ընդդիմադիրները մասնակցեին նույն ցանկով, մենք կունենայինք ավելի քիչ
ձայներ եւ կունենայինք ավելի քիչ մասնակցություն։ Դրանից բխող հետևանքները։ Դա է ասում, որ մոլորեցնում եք, առանձին գնում եք, վերջում հավաքվում եք։ Ես չեմ հասկանում, այսքանի պարագայում մոլորեցնելը ոնց կարա լինի, ուղիղ ասում եմ։ Տվեք ձայն, մեկ ուժի, թող չձևավորի մեծամասնություն, եթե չեք տալի։ Ասում անվանական, որ ազնիվ լինեին ընդդիմությունը եւ ասի։ Ես վանգան չեմ, դա ու անորոշ չեմ ասում, դա քաղաքացիների քվեից է կախված։ Հայաստան դաշինքը ներկայացնելու է իր ծրագիրը, իր առաջնորդությունը եւ իր թիմը։ Մենք խնդրելու ենք քաղաքացիներից իրենց քվեները մեզ։ Կտան մեզ այնքան ձայն, որ բավարար կլինի։ Բնականաբար որևէ կոալիցիա չի լինելու։ Չեն տա, բնականաբար լինելու համագործակցություն։ Ըստ էության այն է ասած է իշխանության, որ պետք է այդ ուժերն, օրինակ Սամվել Կարապետյանն ասի, ես քվեմ հավաքում, եթե մեծամասնություն չեղա կմիանամ Քոչարյանին, Քոչարյանն իր հերթին ասի։ Նման պատրաստ են դիմության։ Որևէ ուժ չի կարող ասել ում կմիանամ, ինչ չէ, որովհետև դա տրամաբանական չէ, դա որոշում է քաղաքացին։ ՀՅԴ-ն ԿՊ-ի հետ հաստատ չի միանա, չէ՞։ Խոսքը դիմադրի եւ իշխանական դաշտի մասին, միավորումների մասին է, դա որոշում է քաղաքացին։ Տրամաբանականը այն է, որ ավելի շատ ձայն, ավելի հավաքած ուժի շուրջ կարող է լինել համախմբում, եթե որևէ ձայն, որևէ ուժ չստանա մեծամասնություն։ Դա տրամաբանությունն է որոշում։ Տիկին Վարդանյան մի հարց է, եթե Չէ, ես գնացի։